Երգչուհի Զարուհի Բաբայանն Instagram-ի իրեջի story հատվածում ծնողների ու եղբոր հետ լուսանկար է հրապարակել. «Մեկ տարի առանց քեզ, մամ ջան»։ Երբ գիտակցում ես, որ այս լռությունը ուղեկցելու է քեզ ավելի երկար, քան պետք է լիներ։ Մենք երբեք պատրաստ չենք լինում կորցնել մեր ծնողներին, բայց երբ կողքի շատ գիտակից եւ խելացի մայրս տեսել միշտ, ապա այդ լռությունը եւ բացակայությունը շատ ավելի խոսուն է լինում»։ Լուսանկարինքից գրել է երգչուհին։ Հիշեցնենք, որ երգչուհի մայրը մահացել է 2021 թվականին։